Քո դեմքը ինչ որտեղի ծանոթ է։ Որտեղ եմ տեսել։ Հիմա ասեմ։ Ես Մարիան եմ, 15 տարեկան։ Իսկ դու ինձ հնարավոր է տեսել ես Մանուկ Ալեքսանյանի պաստառին կամ կարդալ ամսագրում։ Իսկ կարող է տեսել ես Adidas-ի գովազդում, կարող է գայլ սպորտի էջում։ Ա, հնարավոր է իմ ցուցադրություններից աչքովդ ընկած լինի։ Ա, ճիշտ է, ես եմ Ինտերմոլի ու Կինո Հայաստանի աղջիկն եմ։ Իսկ եթե ձայնս ա ծանոթ, կարող է հանրային ռադիոյի եթերում ես լսել։ Բայց հիմա հնարավոր է շատ ինձ մի գեղեցիկ օրում ես տեսել։ Այնտեղ փոքրիկ դեր ունեմ, Լինան եմ։ Ճիշտ է, Լինան այդքան էլ դրական կերպար չի, բայց ես իմ կերպարը շատ եմ սիրում։ Բայց իմ մասին խոսելուց մարդիկ միշտ ասում են՝ «Էն չոլկով աղջիկը»։ Կամ այտենց բարի դեմքով են ասում, կամ ասում են՝ «Էն չոլկով աղջիկը»։ Կներեք իհարկե, բայց լավ չեք, ես իմ չոլկերը շատ եմ սիրում։ Չեմ հրաժարվելու իրանից։ Եվ վերջում մի քանի փաստ իմ մասին։ Սիրում եմ նորաձևությունը ու ամեն ինչ, ինչ որ կապված է նորաձևության հետ։ Երազում եմ սովորել Իտալիայում և դառնալ ստեղծագործական տնօրեն։ Կարծում եմ վերջ, իսկ ում հետ ծանոթ չէի, ուրախ եմ ծանոթանալու։